Halleluja. Wach, Havatk, Tetera Havatutsun. Wach, Havatk, Tetera Havatutsun. Mes inch hoki tvets, sirelneres Astvats. Inch hoki tvets mes. Vachi hoki, yerkchotutsyan, ba inch hoki tvets. Yegrord Timotheos 1:7. Amen. Աշակերտները 61 բացեք իրար հետ կարդանք 2 Տիմոթեոս 1:7 Բացեցիք կարդանք իրար հետ Որովհետև Աստված մեզ երկչոտության հոգի չտվեց այլ զորության սիրո եւ ողջամտության Արարատի թարգմանությունում գրածա զգաստության շատ հետաքրքիր բառ երկուսն է Աստված մեզ վախի հոգի չտվեց, սիրելիներս։ Աստված չի առաջնորդում մեզ վախենալու։ Աստված եկեղեցին չի առաջնորդում վախենալու ցանկացած իրավիճակի մեջ։ Վայ, եկել այս վիրուսը, հա ինչ անենք եկելա, ո՞նց եկելա, տենց էլ գնալու է։ Բայց Աստված մեզ տվեց սիրո, զորության, սիրո եւ ողջամտության։ Տեսեք, մեզ Հավատքի հոգի ա տված, մեզ զորության հոգի ա տված, բայց այս ամեն ինչի հետ մեկտեղ մենք պիտի ողջամիտ լինենք, մենք պիտի զգաստ լինենք, զգոն լինենք, սիրելիներս։ Ամեն։ Եթե մեր պետությունը ասում ա, ամր սենց արեք, էլի, մի բան գիտեն, էլի այդ մարդիկ։ Եկեք տանը մնանք, տնից իրար հետ շփվենք, տնային խմբակներով շփվենք, եկեղեցում էլ հավաքվենք 10-12 հոգով։ Ամեն։ Ու այս ընթացքը ես հավատում եմ, որ ես այս երկու ամիս ասում եմ Տեր, ո՞նց անենք, որ տնային խմբակները ուժեղանա մեր մոտ, ո՞նց անենք, որ տնային խմբակները ուժեղանա։ Աստված ամեն բան բարի գործակից անում, ես անենց ուժեղանա տնային խմբակները, ամեն։ Ու ես որոշել եմ, որ ամեն օր, ու դու պիտի մեջը լինես, որտեղ ամեն օր ժամը 8-ին մենք երեկան, կարճ 10 րոպե, 20 րոպե ես ունենալու եմ ուղիղ եթեր։ Հիմի Facebook-ով կդնեմ, եթե տեսնեմ տակը շատ կոմենտներ են գրում, անիմաստ աշխարհիկ մարդիկ չեն հասկանում, մի անգամից կտանեմ խումբ, Եղեգնաձորի Կյանքի Եկեղեցու խումբ, ոնց որ բոլորդ այդ խմբում կաք, Facebook-ի խումբը մեր, կտանեմ ընդեղ ու հենց խմբում կանենք, կարճ 10-10 րոպեից կես ժամ մենք խոսք ունենանք, խոսքը կկարդանք, ուսումնասենք, որ դու ամեն օր խոսքով լցված ես, որ ամեն օր հավատք գա ու վախը գնա, ամեն։ Ընդդեմ փառավորում մեր Տերը, բայց սրա հետ մեկտեղ նաև մեզ պետք է ողջամտություն։ Նաև մեզ պետք է զգոնություն, զգաստություն, մեր ձեռքերը մաքուր պահենք, հա, մեր իրար քիթ չմտնենք, այն հայի ասած սենց են, որ մեկը բանկոմատով առևտուրը անում, այն համ սենց կոդն ա տեսնում, համ էլ ուզում ա նայի պորտմանի մեջ ինչ կան փոխադնում, չէ։ Ոնց որ ամեն ինչը ճիշտ, ոնց որ կարգնա։ Ամեն, փառք Հիսուսին։ Տեսեք, հավատք ու վախ։ Ես միշտ լսել եմ, որ վախը նույն հավատքն ա դեմը մինուս դրած, բացական, իհարկե, դա տենց ա, բայց երբեմն կան արտահայտություններ, որ դու լսում ես ու չես հասկանում։ Ես ուզում եմ այսօր մենք հասկանանք ինչ ա վախը, ես քեզ ասեմ, վախը նույն հավատքն ա, ուղղակի հավատքը սպասում ա, որ լավ ա լինելու, վախը սպասում ա, որ վատ ա լինելու, վախը էլի սպասում ա, Այս սպասումա վատի, սպասումա, որ հեսա վիրուսը գալույա, սպասումա, որ հեսա իրա երեխեն հիվանդանալույա, սպասումա, որ վատ ա լինելու, սպասումա, որ աշխատավարձը ժամանակին չեն տալու, թոշակը ուշացնելու են, պարտքերը խանութում շատ ա լինելու։ Հավատքը սրա հակառակն ա, հավատքը դա հուսացած բաների հաստատությունն ա, ու չերևացած բաների ապացույցը, հավատքը Ինչ դու չես տեսնում, դրա ապացույցն ա։ Հավատքը այն հաստատությունն ա, որ դու ինչ որ բանի վրա հուսացած ես։ Հավատքը գիտեք ինչի ա նման, հավատքը լիցենզիայի ա նման։ Պատկերացրեք, արդիներ առաջ ես եղել ա պետությանը կամ ինչ որ մեկին, չէ, ում նա եղել, Վանիկինը, Վանիկի խանութ են ասես սրան։ Սա եղել ա Վանեկինը, տարիներ առաջ։ Հավատքը այն լիցենզիան ա, որ քեզ տրվում ա, որ այս շենքը քոննա։ Հովիվ Մարատը գնաց,
վանիկից է շենքը առավ ու մի հատ բան գրվեց, որ այս շենքը արդեն պատկանում է եկեղեցու։ Տենց է թե չէ։ Արտաքինից ոչ մի բան չփոխվեց։ Այս շենքը էլ իր տեղն էր, տարածքը էլ իր տեղն էր, բայց կար մի հատ դոկումենտ Հովիվ Մարատի ձեռքում։ Որ էսի իրանն է։ Էսի եկեղեցուն է, իրանը չի, այլ եկեղեցուն է։ Հավատքը այդ պայմանագրի դոկումենտի կամ այդ լիցենզիայի պես է, որ առաջուց դու ունենում ես այդ լիցենզիան, հետո նոր ունենում ես այն, ինչի համար քեզ այդ լիցենզիան տվել են։ Առաջուց դու ունենում ես հավատք, որ քոնը բժշկությունն է, հետո դու ունենում ես բժշկությունը։ Չէ՞ որ այդ բժշկությունը քո համար չվաստակվեց, երբ որ դու հիվանդացար։ Սարինեն հիվանդացավ, օրինակի համար։ Հո Հիսուսը հենց Սարինեն հիվանդացավ, այդ բժշկությունը իր համար, հենց ինքը խնդրեց բժշկություն, այդ բժշկությունը հո իր համար չեղավ այն ժամանակ, երբ որ ինքը խնդրեց բժշկություն։ Այլ 2000 տարի առաջ արդեն այդ բժշկությունը խաչի վրա վաստակվել էր։ Տենց է թե չէ։ Դա եկավ, երբ որ Սարինեն հավատաց, որ 2000 տարի առաջ ինքը Հիսուսի վերքերով բժշկված է։ Այսինքն ինքը ունեցավ հավատք, լիցենզիան, հետո տարածքը տրվեց իրան։ Մենք ուզում ենք առաջուց ունենանք ինչ-որ բան, հետո նոր տեսնենք ու հավատանք, որ մենք հետի ունենք։ Մենք ուզում ենք, ես ինձ թո բերեն Աստվածաշունչ տան, ես շոշափեմ, տեսնեմ, որ սա Աստվածաշունչ է ու հավատամ։ Էդ էլ հավատք չի, դա վստահություն է։ Հավատքը չերևացած բաների ապացույցն է, չերևացած։ Դու ունես հավատք, դու ունես այդ լիցենզիան, դու ունես այդ պայմանագիրը, դու ունես խոսքը, հետո ավտոն գալիս է։ Ամեն։ Խոսքը ունես, հետո մեքենան գալիս է, խոսքը ունես, հետո գումարը գալիս է։ Չէ, թող իմ աշխատավարձը բարձացնեմ, որ ես հավատամ։ Քո օրհնությունը քո աշխատավարձից չի, քո օրհնությունը քո Աստծուց է։ Ինքն է Եհովայի Ռեն, ինքն է քեզ մատակարարելու, ինքն է աղբյուրը։ Քո աշխատավարձը ձեռի հետ, դու վաստակում ես։ Աստծո օրհնությունները դու չես վաստակում, Աստծո օրհնությունները Հիսուսն է վաստակել 2000 տարի առաջ։ Հիմա վախը դա լեզու է, ու այդ լեզվով շատերն են այսօր խոսում, այդ լեզվով շատերը խանութները դատարկում են իրանց տուն, ու այդ լեզուն բերում է պանիկա։ Հավատքը նույնպես լեզու է, սիրելիներ, ես երկրորդ անգամ եմ ձեզ այս մասին սովորացնում, ու այդ լեզուն խոսում է կյանք, ու այդ լեզուն բերում է հանգստություն։ Եթե վախը բերում է պանիկա, ապա հավատքը բերում է հանգստություն, խաղաղություն, ու դու հանգիստ ես, գիտես, որ քո ընտանիքին չար բան չի մոտենա։ Ամեն։ Հավատքի լեզուն ունի իր դասագիրքը, դասագիրքը կոչվում Աստվածաշունչ։ Վախի լեզուն էլ ունի իր դասագիրքը, դա կոչվում է լուրեր, սոցիալական ցանցեր, ժուռնալիստների մի հատ ահռելի աշխատանք։ Իրանք լավ պանիկա սերմանեցին մեր ժողովրդի մեջ։ Եկեք մենք կարդանք հավատքի դասագիրքը, եկեք ուսումնասիրենք հավատքի դասագիրքը, սիրելիներս։ Ես սովորացրել եմ ու էլի եմ ուզում սովորացնեմ, երբ որ քո կյանքում հավատքի դասագիրքը, դա Աստծո խոսքն է, հավատքը Աստծո խոսքը լսելուց է, երբ որ քո կյանքում գալիս է խնդիրներ, մի ուսումնասիրի խնդիրները, ուսումնասիրի Աստծո խոսքը այդ խնդիրների դեմ, երբ որ քո կյանքում գալիս է հիվանդություն, մի ուսումնասիրի այդ հիվանդությունը։ Քանի հոգի այս հիվանդությունից ամեն տարի մահանում, վայ, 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 այս հիվանդությունով քանի ամիս կարամ ապրեմ, վայ, ինչն է քայքայում այս հիվանդությունը։ ուսումնասիրի Աստծո խոսքը, թե Աստծո խոսքը ինչ է ասում բժշկության մասին ու այդ հիվանդության դեմ։ Հանի տեղեր, հանի 100 տեղ, հանի 300 տեղ, ու դավանի գրիքո պատերին, ու դավանի Աստծո խոսքը, ու հավատա, ու դավանի ու հավատա, ու դավանի ու հավատա, ու մի օր ինքը պայթելու է։ Ամեն։ Հոբ 3:25-26,
Որովհետև բացեցիք Հոբ 3 25 26 Որովհետև այն երկյուղալի բանից որ շատ վախենում էի ինձ պատահեց եւ ինչից որ սարսափում էի ինձ հասա Ոչ խաղաղություն ունեմ, ոչ հանգստություն, ոչ էլ հանդարտություն, վրդովում է եկել։ Վախը պանիկայա բերում, վախը տանում է խաղաղությունը, հավատքը բերում է խաղաղություն, հավատքի հիմքը, եթե ուզում ես իմանաս հավատում ես, թե չէ, նայ խաղաղես, թե չէ, նայ հանգիստ ես, թե չէ, նայ ուրախ ես, թե չէ։ Իսկ եթե քո մոտ վրդովմունքը, անհանգստությունը, ու խառնվել ամեն ինչ իրար, դա նշանակում է դու վախենում ես, ոչ թե հավատում ես։ Ու հոբը գիտեք ինչ ասում, ասում է ինչից վախեցա գլխիս եկավ։ Այսինքն վախը այդ վատ սպասումը բերում է քո վրա։ Տեսեք, Սուրբ Հոգին երբեմն մեզ զգուշացնում է ինչ որ բաների համար։ Երբեմն մենք մեր ներմբռնումով, ինտուիցիայով ինչ որ բաներ զգում ենք, որ սենց է լինելու, սենց է լինելու, մենք պաշտպանվում ենք։ Բայց հաճախ հիմնականում կանանց մոտ ամեն ինչ գալիս է վախի պատճառով։ Իրանք վախենում են, որ իրանց երեխեքը կհիվանդանան, իրանք մտածում են դա ինտուիցիա է, դա ներմբռնում է, իրանք վախենում են, որ իրանց երեխեքը կհիվանդանան, իրանց երեխեքը հիվանդանում են։ Իրանք ասում են, հեսա, տես, ես զգում եմ, չէ, դու չէիր զգում, դու վախենում էիր, ու քո վախը կանչեց այդ հիվանդությունը իրանց կյանքի մեջ։ Ես ուզում եմ դու զանազանես վախը քո զգացողությունից։ Ամ վախը պարգևից զանազանես։ Ես պարգև ունեմ, ես ամեն ինչ զգում եմ, ես զգում եմ, որ հեսա իմ երեխեքը հիվանդանալու են։ Ոչ, դու վախենում ես, պարգևը դու մի կողմ ես դրել։ Վախն է բերում դա քո ընտանիքի մեջ, վախն է բերում դա քո ամուսնու վրա, վախն է բերում դա քո կյանքի վրա։ Հոբեն ինձ տենց էլ ասում է, ինչից վախեցա, գլխիս եկավ։ Ամեն։ Եթե չես ուզում վախենաս, հավատքդ պայ Հիսուսի վրա, Հիսուսն է մեր հավատքի աղբյուրը, Աստծո խոսքն է մեր հավատքի աղբյուրը, ու կարիք կա, որ մենք մեր հայացքը պայենք միշտ Հիսուսի վրա։ Հիշմեք Պետրոսը, հենց իր հայացքը Հիսուսի չեղեց, միանգամից խորտակվեց։ Ու մենք ասում ենք Պետրոսին, այ մարդ, տենաս ուր նայեցիր, ինչ կապ ունի ուր նայեց, կապ ունի ումից իր հայացքը շեղեց, երբ որ դու քո հայացքը Հիսուսից վերցնում ես, Աստծո խոսքից վերցնում ես, Հեսու 1:8-ում ասում է, այդ խոսքը միշտ քո աչքերի առաջ լինի ու միշտ քո շուրթը լինի, միշտ դավանի, որտեղ այն խոսքը, որ դու կարդում ես ու չես դավանում, ինքը գործի մեջ չի դրվում։ Կարիք կա, ինչի ասում, եթե ինչ-որ մեկը հավատա ու դավանի, հավատա Հիսուսին ու դավանի, որտեվ խոսքը, եթե ուզում ես դնես գործի մեջ, դու պիտի դավանես, դու պիտի հրճակես, դու պիտի ասես, Հիսուսի վերքերով ես բժշկված եմ, դու պիտի ասես, փողերը գալիս են, դու պիտի ասես, ես հարուստ եմ, որովհետև ես սերմ ունեմ, իսկ մենք ինչ ենք անում, փող չկա, այո, ու ամեն, ես հավատում եմ, ու տենց էլ մնում է դրա մեջ, խոսում ես ինչ-որ բան, մնում ես դրա մեջ։ Իսկ Աստված տենց չի, Աստված մեր պես չի, սիրելիներ, Աստված ստեղծեց երկիրն ու երկինքը ու երկիրը մութեր ու դատարկ, Աստված չասեց երկիրը մութե ու դատարկ, Աստված ասեց թող լույս լինի, Աստված չխոսաց այն ինչ որ կա, Աստված խոսաց այն ինչ որ պիտի լինի, Աստված խոսաց այն ինչ որ ուզում էր տեսներ, բայց Աստված տեսնում էր ուրիշ բան, Աստված տեսնում էր որ մութա ու խավար, ամեն։ Երբ որ առաջի օրը Աստված ավարտեց իր գործը, Աստված ասեց բարի է, բայց Աստված կարող ասեր կիսատ է, որտեվ հլը 6 օր կար, որ ինքը գործ աներ, Աստված նայեց ու ասեց բարի է, ես ասում եմ Տեր, ես այս ծննդուց մեկի վրա մի օր մտածել եմ, ասում եմ ես գնայեք ասեի կիսատ է, ես որ նայեք ասեի խավարը ու մութը, բայց Աստված մեր պես չէ, եթե մենք լինենք Աստծո պես, մենք կունենանք այն արդյունքը, ինչ ունի Աստված, եթե մենք մեր խոսքերին վերաբերվենք այնպես, ինչպես Աստվածը վերաբերվում իր խոսքերին, մենք կունենանք Աստծո արդյունքը, երբ որ դու ինչ-որ իրավիճակի մեջ ես, մի խոսա այդ իրավիճակը, խոսա ելքը, իմ երեխեն հիվանդա, ոչ,
երեխեն բժշկված է Հիսուսի վերքերով։ Մենք գնացինք բժշկի, բժիշկը ասեց, որ իմ երեխեն հիվանդ է, բայց ես հավատում եմ, որ Հիսուսի վերքերով նա բժշկված է։ Որտեւ բժիշկը երեք ասեց, որ քո երեխեն հիվանդ է, Աստված այս 2000 տարի է ասում, որ քո երեխեն բժշկված է։ Մի փոքր բժիշկ ասում է, ու դու հավատում ես, ու ամենակարող մեծ Աստված, որ ասել է, գրել է, բոլոր լեզուներով թարգմանվել է ու ասել է հայերեն, դու իր ասածին չես հավատում։ Հավատքը Աստծո խոսքի վրա վստահություն է, սիրելիներս։ Եկեք վստահենք խոսքին, ոչ թե բժիշկներին, ժորնալիստներին ու նաև կառավարությանը, թեկուզ կառավարությանը։ Եկեք խոսքին վստահենք, ամեն։ Եթե հակասի իրար, ես խոսքին եմ վստահելու։ Արագ մի հատ տեղ կարդանք, ու ես ուզում եմ բացատրեմ, ինչ է հավատքը ու ինչ Աստծո խոսքը, ինչպես ենք մտնում Աստծո խոսքի մեջ ու ինչպես ենք վստահում։ Եթե ինչ-որ մեկը շտապում է, կարա գնա, որտեվ շատ ուշացանք, գնա Անուշ ջան, հետո մնացածը կլսես սենց։ Եզեկել 47:1-ին է, եւս 10 րոպե ու ավարտելու ենք։ Եզեկել 47:1-9-ը։ Եվ ինձ հետ դարձրեց տաճարի դարպասը, և ահա արևելյան կողմից տան շեմի տակին ջրեր էին դուրս գալիս, որովհետև տաճարը դեպի արևելք էր նայում, ջրերը հոսում էին տան աջ կողմի սեղանի հարավային կողմից։ Ապա ինձ դուրս տարավ հյուսիսային դարպասի ճանապարհով, և դրսի ճանապարհով շուռ տվեց դեպի արտաքին դարպասը, դեպի արևելք նայող դարպասի ճանապարհով, և ահա ջրեր էին բխում հարավային կողմից։ Տեսեք, հերորդ խոսք։ Եվ երբ մարդը լարը ձեռքին դեպի արևել գնաց, հազար կանգուն չապեց և ինձ անցկացրեց ջրերով, ջրերը մինչև գարշապարս էին։ Մի կանգունը դա այս չափն է, մարդու արմունքից մինչև մատը, մոտավորապես 70 սանտիմը, հազար կանգունը 700 մետրի չափ է, ու ասում է 700 մետր տարավ ու ջուրը գարշապարից էր, գարշապարը կրունգն է։ Նորից չափեց հազար կանգուն և ինձ անցկացրեց ջրերով, ջրերը մինչև ծնկներս էին։ Չափեց հազար կանգուն ևս և ինձ անցկացրեց ջրերի մեջ, ջրերը մինչև մեջքս էին։ Ապա չափեց հազար կանգուն և մի գետ, որով չկարողացա անցնել, որովհետև ջրերը վարարել էին, լողալու ջրեր էին արդեն, և մի այնպիսի գետ, որ հնարավոր չէր անցնել։ Եվ ինձ ասեց, տեսնում ես մարդու որդի։ Եվ ինձ հետ տարավ գետի եզերքը։ Եվ երբ գնում էի, ահա գետի եզերքը խիչ շատ ծառեր կային այս կողմից և այն կողմից, և ինձ ասեց, այս ջրերը դուրս են գալիս դեպի արևելյան գավառը և իջնում են անապատը, և երբ մտնեն ծովը, պղտոր ջրերը, ծովի պղտոր ջրերի մեջ, ծովի ջրերը կթարմանան, և ամեն մարդ, ամեն կենդանի շունչ, որ շարժում է նրանում, այն բոլոր տեղերում, որ գնում է գետը, պիտի ապրի, և ձուկը խիստ շատ պիտի լինի, որովհետև այս ջրերը այնտեղ են հասնում, ուր որ նրանք պիտի թարմանան, և ամենքը պիտի կենթանանան, ուր որ գնա այս գետը։ Ես եկել ասում եմ, որ ես մի գետ տեսա, որը որ դուրս էր գալիս տաճարից, այսինքն եկեղեցուց, ու այդ գետը դուրս էր գալիս եկեղեցուց, ու հոսում էր գնում էր մինչև ծովը, ծովը աշխարհի խորհուրդն է, ասում է, ծովը իր մեռելները տվեց, ծովը աշխարհի խորհուրդն է, ասում աշխարհում մարդիկ կենթանանում էին, հա, բոլոր այդ կոմերը, բոլորը ծառեր էր, կանաչ էր, եկեղեցուց դուրս է գալիս Աստծո խոսքը։ Գետը Աստծո խոսքի խորհուրդն է, սիրելիներս։ Այդ մարդը, որ Եզեկելին մցնում է այդ ջրերի մեջ, դա Սուրբ Հոգին է։ Միշտ իմացեք, եկեղեցուց, դու որ գալիս ես ծառայության, դուրս է գալիս Աստծո խոսքը, բխում է Աստծո խոսքը, ու այդ խոսքը եկեղեցուց դուրս է գալիս, որ հասնի ծով, որ հասնի աշխարհիկներին ու աշխարհիկները փրկվեն, որ ծովի այդ կեղտոտ ջրերը դառնան մաքուր։ Սուրբ Հոգին քեզ փորձելու է մցնի այդ ջրերի մեջ, ու այդ չափը ցույց է տալիս, որ ինքը մի օրվա ու երկու օրվա ճանապարհ չէ, այլ քայլելու, գնալու ընթաց կա։ Հիմի տեսեք, առաջի բան ասում է, Սուրբ Հոգին մցրեց այդ ջրերի մեջ, ու ջրերը կրունկից էին, հետո մի անգամ էլ չափեց մցրեց, ու ջրերը արդեն ծնկից էին, հետո մի անգամ էլ չափեց մցրեց, ջրերը մեջքից էին, ու ասում է, էլի մցրեց այդ ջրերի մեջ, ու ասում է, էլ արդեն էլ ինձ տարավ այդ ջրերը, որտեղ արդեն
լողալու ջրերեն, ու այդ ջրերը տանում են իրան։ Ասում է, էլի ինձ հետ վերցրես, բերեց, որ ցույց տա այդ ջրերը ինչ են անում։ Գիտեք, երբեմն դու խոսքը լսում ես, ու դա թրջում է միայն քո կրունկը, դու ասում ես, էս հերիքա ինձ։ Բայց դու պիտի թույլ տաս, որ Սուրբ Հոգին քեզ մի քիչ էլ տանի, ու եթե դու հավատաս այդ խոսքին, քո քայլը հավատքն է, ջուրը գալու է, ջուրը հոսելու է, Աստված խոսքը տալու է, բայց եթե դու գաս ու չլսես այդ խոսքը, չհավատաս այդ խոսքին, դու չես մտնելու այդ խոսքի մեջ, բայց կա չափ մտնելու, ներողություն, ոմանք գալիս են, միայն իրանց կրունկներն են թրջում ու գնում են, մի քիչ հավատում են, Եվ որ խոսքը գնում է օրհնության ու բարգավաճման մասին, ասում է ամեն, ամեն, հեսա կգցեմ, որ հովը տեսնի, որ գցում եմ ու գնում է, ու այդքան էլ ինքը թրջվում է, ոմանք մինչև ծնկներն են թրջվում, թեկուզ բժշկության մասին է խոսքը, ոմանք մինչև մեջքներն են թրջվում, ասում են հերիքա, բայց Աստծո խոսքը ասում է, որ դու մտնես այնքան, որ դու էլ չկարողանաս, որտեվ տեսեք, Եվ որ նույնիսկ մինչև մեջ գտա, դու կարաս չէ, դու ինչ-որ բան անում ես, հասկանում ես, դու քայլում ես այդ ջրի մեջ, դու ինչ-որ բան, քեզանից ինչ-որ բան կախված է, բայց գալիս է մի ժամանակ, երբ որ խոսքը այնքան է արդեն, այնքան ես դու խոսում այդ խոսքը, այնքան ես դու այդ խոսքի մեջ, այնքան է այդ խոսքը քեզ վերցնում, որ էլ քեզանից ոչինչ կախված չի, այդ խոսքը քեզ ուղղակի տանում է, Հասկանում եք ինչ եմ ասում, որտեվ դու կարաս վերցնես ես խոսքը ու դավանես, ես դավանում եմ, վերցնես երկրորդ անգամ, երրորդ անգամ, մտնես, բայց Աստված ուզում է դու այնքան մտնես սրա մեջ, որ այդ խոսքը քեզ տանի, որ դու հոսես, եթե խոսքը վերաբերվում է բժշկությանը, դու պետք է վերցնես, կարդաս ու դավանես խոսքը, այնքան, մինչև դու հասկանաս, որ արդեն էլ դու ոչինչ չես կարողանել, այդ խոսքը քեզ տանում է, Եթե խոսքը վերաբերվում է բարգավաճմանը, դու պետք է վերցնես ու դավանես այդ խոսքը, հասկանաս ու հրճակես այդ խոսքը, այնքան, մինչև այդ խոսքը քեզ տանի, մինչև դու աչքերդ բացես ու հասկանաս, որ Տերը ուզում է օրհնի, Տերը լցրել է այդ օրհնությունը, Տերը ման է գալիս, որ քեզ գտնի ու քեզ օրհնի, տենց Աստծո խոսքն է ասում, ամեն, Երբ որ խոսքը գնա մեքենայի մասին, դու չմտածես, ես ինձ թույլ չեմ կարատամ այդ մեքենան։ Չէ, դու քեզ կարաս թույլ տաս այդ մեքենան, որտև դու սերմ ունես, որտև դու խոսք ունես, դու քեզ կարաս թույլ տաս այդ մեքենան, բայց դա սկսում այսօր 1000 դրամից, երբ որ դու հասկանում ես, դա սերմ է, դու ցանում ես, դու հնձում ես, դու ցանում ես, դու հնձում ես, Որտեվ Աստծո խոսքը գործում է, Աստծո օրենքը գործում է, մարդիկ նույնիսկ առանց հասկանալու այդ օրենքի մեջ են, եթե ինչ-որ մեկը չի հասկանում ձգողության ուժը, դա չի նշանակում, ինքը որ վերևից թռնի, թռնելու է տեզերք, չէ, ընկնելու է ու մի բան վնասվելու է, հա բայց ինչ չի հասկանում ձգողության ուժը, կապ չունի, այդ ուժը գործում է, այդ օրենքը գործում է ձգողության, նույնը ցանկի հունցքի օրենքն է, ինքը գործում է, ու շատ աշխարհիկ մարդիկ սրա մեջ են, ցանում են ու հնձում են, ցանում են ու հնձում են, ոսպաներ մարդուս չլավ բանա, գործում է, շատ աշխարհիկ բիզնեսմեններ իրանք իրանց եկամուտի 10%-ը բարեգործություն են անում, իրանք էլ չեն հասկանում այդ ոնց, բայց ոսպան գործում է, շատ լավ գործում է, էդի ինձ ու քեզ ա տրված այդ խոստումը, սիրելիս, մեր կյանքում պիտի գործի, բայց դու ես պիտի մտնենք այնքան սրա մեջ, Ես կմցնեմ քեզ, խոստանում եմ, Սուրբ Հոգին էլ կբրդի, ես խոսքը գտամ, Սուրբ Հոգին կբրդի, ես խոսքը գտամ, Սուրբ Հոգին կբրդի, այնքան, մինչև դու լողաս այդ ջրերի մեջ, մինչև այդ ջրերը քեզ տանեն, ամեն, Եբրայեցի 11:27, հավատքով նա թողեց Եգիպտոսի թագավորի բարկությունից, չվախենալով, Հավատքով նա թողեց Եգիպտոսը թագավորի բարկությունից չվախենալով, որովհետև համբերեց իբր թե տեսնում է անտեսանելին։ Հավատքով թողեց Եգիպտոսը, Եբրայեցի 11:27, հավատքով թողեց Եգիպտոսը թագավորի բարկությունից չվախենալով, հավատքը դրդեց, որ քայլ անի Մովսեսը ու չվախենա Եգիպտոսի փարավոն թագավորից։
Եթե այսօր դու վախենում ես, վայ վախենում եմ փողերս գնալու, վայ վախենում եմ, չգիտեմ, չարիքա գալու, վայ վախենում եմ տղուս համար, վախենում եմ չամուսնանալ, վախենում եմ ուսենց լիքը բաններից վախենում ես, սիրելիս քեզ հավատքա պետք, քեզ պետք է վերցնես Աստծո խոսքը, ասես մի վարկյան, լես բոլոր վախենում, հայլուր նայելով հավատք չի գալիս, Facebook-ի մեջ մտնելով հավատք չի գալիս, Women's Club նայելով հավատքը գնում է հավատքը, դատարկություն է գալիս, ու ինչքան հիմար բան կա գալիս է, ու հավատքը գնում է, հասկանում եք, հավատքը Աստծո խոսքից է, հավատքը գալիս է Աստծո խոսք կարդալուց, հավատքը գնում է Աստծո խոսք չկարդալուց, այ հակառակը փաստորեն են գործում է, բայց գիտեմ, ասես ուղղակի քնեմ հելնեմ հավատքս ավելանալու, ոչ սիրելիս, բայց գիտեմ հնդկական սերիալից է, բայց գիտեմ շանթից է, շանթի լուրերից է, չէ, Աստծո խոսքից է, եթե հավատքը գալիս է Աստծո խոսք կարդալուց, երբ որ սկսում ես չկարդալ, սկսում ես քեզ լցնել, ցանել քո մեջ, ցանել քո մարմնի մեջ, վախ է գալիս, խառնաշփոթություն է գալիս, դատարկություն է գալիս, խեղկատակություն է գալիս, սիրելի, նայեք ձեր երեխեքը ինչ են նայում, ինչով իրանք լցվում են, հետո իրանց մեջից դուրս է գալիս, ամեն, վերջի խոսքը Մարկոս 9:17, 9-րդ գլխից մի քիչ վերևից կարող եք կարդալ, դա այն մասն է, որ Հիսուսը ինքը, տեսեք մենք ծառայության սկզբից խոսացինք, որ մենք Մարկոս 9:17, մենք ամեն մեկս ունենք հավատք, Աստված ամեն մեկիս, Ռոմեացի 12:3, ամեն մեկիս հավատքի չափը տվել, ու այդ չափը բավական է, որ դու սարեր շարժես, այդ չափը այն մանանխի հատի չափը, որ դու սարեր շարժես, դա մինիմում չափն է, որ Հիսուսը ասում է, թե դու մտածում էր դու շանս չունես, եթե ինչ-որ մեկը մտածում է սենց, ինձ Աստված տվել է հավատք երկրորդ սանդղակում ու Սարինային Աստված տվել է հավատք 9-րդ սանդղակում այրահավատքը, ու սարեր շարժելու չափ մեզ պետք է հավատք, որ լինի 10-րդ սանդղակում, ու Սարինեն հենց մի քիչ խոսք կարդա, իր մոտ հավատքը գդառնա 10, ու ինքը կարա սարեր տեղափոխի, իր կյանքի աղքատության սարը, իր կյանքի հիվանդության սարը, իր կյանքի անեցքի սարը, իր կյանքում չգիտեմ, էլ ինձ սարկա, ձեր բաղջում եթե սարկա այդ սարը, բայց ես ինձ Աստված երկրորդ սանդղակում հավատքը, ես էլ այնքան պիտի հաց ու պանիր ուտեմ, ու հլի ես շանս չունեմ, որ հասնեմ այդտեղ, դա տենց չի, եթե քեզ այդպես են սովորացրել, եթե դու տենց ես իմացել, հասկացել, դա այդպես չի, Աստված ամեն մեկիս տվել է հավատքի չափ, որը հենց այն մանանեխի հատի չափ է, որը որ սարեր է շարժում, բայց դա քո ներսում է, ու դա ուղղակի չի ակտիվանում, որ դու քնում ու արթնանում ես, դա ուղղակի չի ակտիվանում, երբ դու հայլուր ես նայում, դա ակտիվանում է, երբ որ դու խոսքն ես կարդում, որովհետև երկրորդ Պետրոս 1:1-ում Աստծո խոսքը ասում է, որ բոլորիս նույն հավատքը տրվեց, բոլորիս նույն հավատքը տրվեց, եկեք կարդամ ես այս խոսքը, Սիմոն Պետրոս ծառա և առաքյալ Հիսուս Քրիստոսի, նրանց, որոնց մեր Աստծո և Փրկիչ Հիսուս Քրիստոսի արդարությամբ վիճակվեց նույն հավատքը ընդունել, նույն, ձեզ վիճակվեց նույն հավատքը ընդունել, ինչ որ ինձ վիճակվեց նույն հավատքը ընդունել, ինչ որ Պետրոս առաքյալին վիճակվեց նույն հավատքը ընդունել, ինչ որ այն բոլոր եղբայրներին, ում ինքը այս նամակը գրում է, մեզ վիճակվել է նույն հավատքը ընդունել, սիրելիներս, ու այս նույն հավատքով ես չեմ կարա մտածեմ, ես այսինչ բանը չեմ կարող անել, որովհետև իմ հավատքը հլը հերիք չի, դու ունես այդ հավատքը,
Աստված քեզ տվել է քո կյանքում ցանկացած բանի համար հավատք։ Բայց այդ հավատքը քո ներսում է։ Հիմա դու պիտի հասկանաս, հաճախ մենք սխալվում ենք, գիտեք ինչի համար, որտեղ մենք այդ հավատքը ունենք ու մենք ուզում ենք էլի հավատք ունենանք, այնինչ մենք պիտի պայքարենք մեր անհավատության դեմ։ Ու մենք մտածում ենք սենց, հավատքն ու անհավատությունը սենց է։ Հավատքը գալիս է, անհավատությունը գնում է, երբեմն տենց չի, տեսեք։ Հիսուսը իր աշակերտներին, եթե չեմ սխալում, Մատթեոս 11-րդ գլխում է, տալիս է իշխանություն դևերի վրա, աշակերտները գնում են, դևերը հանում են, ու ուրախ գալիս են, ասում են, դևերը դուրս են գալիս, հիշում եք այդ տեղը։ Հիմա Մարկոս 9-րդ գլխում ու Մատթեոս 17-րդ գլխում նույնպես այս տեղը գրած։ Բերում են մի հատ դիվահար երեխա, լուսնոտ, էպիլեպսիկ, ու դևը դուրս չի գալիս։ Աշակերտները չարչարում են ու այդ դևը չեն կարում հանեն։ Բայց Հիսուսը մինչև այդ ասում է, ձեզ իշխանություն եմ տվել դևերի վրա, իրանք չեն կարում հանեն։ Հիշում եք այս տեղը։ Հիսուսն է գալիս, Փարիսեցիները կռիվ են անում աշակերտների հետ, Հիսուսը ասում է, ինչ ա եղել, ասում է, տղայիս դևը հանի, ասում է, ով անհավատաց, մինչև երբ եմ ձեզ դիմանալու, իրան իմ մոտ բերեք։ Հետո Հիսուսը պատվում է այս մարդուն, ասում է, եթե հավատաս, ամեն բան հնարավոր է հավատացողին։ Այս մարդը գրած է գոռում, ա Մարկոս 9:17, գրում է, հավատում եմ, օգնիր իմ անհավատությանը։ Ասում է, Հիսուս, հավատում եմ, բայց օգնի իմ անհավատությանը։ Այսինքն հարցը իմ հավատքի մեջ չի, մենք միշտ սենց ենք մտածում, ինքը հավատում էր, բայց քիչ էր հավատում, այդքան էլ չէր հավատում։ Այդ մարդը չի ասում, հավատում եմ, բայց այդքան էլ չեմ հավատում, օգնի, որ ես հավատք ունենամ։ Ինքը ասում է, ես հեսա ձեզ կբացատրեմ այստեղը ինչ տեղ է։ Ես կբացատրեմ ինչ հավատքի ու ինչ անհավատության մասին է խոսքը։ Այս մարդը աղաղակում ասում է, Տեր, հավատում եմ, օգնի իմ անհավատությանը, որտեղ հաճախ մենք այո հավատում ենք, որ Հիսուսը բժշկում է, բայց մենք չենք հավատում, որ Հիսուսը ինձ կբժշկի։ Ինքը ասում է, Տեր, հավատում եմ, որ դու բժշկում ես, տեսել եմ, հավատում եմ, որ դու բժշկես, բայց օգնի իմ անհավատությանը, իմ հավատքը չի հերիքում, որ դու իմ երեխուն կբժշկես։ Ու հաճախ հարցը ոչ թե մեր հավատքն է, մենք պիտի ոչ թե ինչ-որ իրավիճակի մեջ, ֆինանսական կամ ընտանեկան կամ առողջական կամ ցանկացած իրավիճակի մեջ, ոչ թե մենք պիտի մեր հավատքի հարցերը լուծենք, այլ մեր անհավատության հարցերը լուծենք, որտեղ իրականում, որ ես նայում եմ, ես հավատում եմ, որ Հիսուսը օրհնում է, ես հավատում եմ, որ Հիսուսը խաղաղություն է տալիս, բայց որ հարցը գալիս է իմ ընտանիքին, ես ասում եմ, Տեր, օգնի իմ անհավատությանը։ Ես հավատում եմ, որ Հիսուսը բժշկում է, բայց հենց հարցը գալիս է իմ երեխուն, ես գոռում եմ, Տեր, ես հավատում եմ, բայց օգնի իմ անհավատությանը։ Ես հավատում եմ, որ Հիսուսը օրհնում է, հույս այսօր այնքան վկայություն պատմեց, որ իրան փող են բերում տալի ծրարով, բայց հենց հարցը գալիս է ինձ, ես ասում եմ, Տեր, օգնիր իմ անհավատությանը։ Հասկանում եք իմ ասածը։ Սիրելիներս, երբեմն մեր անհավատությունն է պատճառը, ոչ թե մեր հավատքի պակասն է պատճառը, որ մենք չենք ունենում այդ ամեն ինչը, այլ մեր անհավատությունն է պատճառը, որտեղ մենք չենք հավատում, որ Տերը կարա այդ ամեն ինչը տամես։ Իսկ Հիսուսը ասում է, այս ցեղը, ոչ թե այս դևերի ցեղը, այլ այս անհավատության ցեղը, որտեղ դա ցեղ է, ու ամեն մեկ ունի այդ անհավատությունը, իր կյանքում մի ոլորտում, նայում ես ինքը հավատք ունի այս ոլորտում, ֆինանսների ոլորտում չունի, անհավատություն է, հավատք ունի բժշկության ոլորտում, ֆինանսների ոլորտում չունի, ֆինանսների ոլորտում հավատք ունի, բժշկության ոլորտում չունի, դա կրոնն է, սիրելիներս, դա այն պիղծ դևն է, որը նստած է եկեղեցում ու կրճատում է Քրիստոսի խաչը, ինքը ասում է, դու փրկված ես, բայց քո գործերով պետք է ամրագրես քո փրկությունը, հլա քո գործերով դու քեզ պիտի փրկես, Հիսուսը մինչև վերջ չի փրկել քեզ, հլա դու էլ քեզ պիտի փրկես, ու սրա դեմ ամբողջ գաղատացի տողն է, ոստարակելն ասում է, լսեք, ես ինչ եք խոսում, ինչ եք ասում, ո՞վ է օրենքով, ո՞վ է գործերով փրկվում, հավատքով եք փրկվել, խեք ուզում գործերով շարունակեք։ Սա այդ կրոնի նույն կրոնն է, որ դու երկ ես դնում բարգավաճման մասին, միանգամից ընկերները զանգում են, այդ կատակ ես անում այդ BMW-ով երկը, որ դրել ես, թե լուրջ ես ասում, չէ կատակ չեմ անում, լուրջ եմ ասում,
Et գրուննա, որ միանգամից տակը կոմենտ է գրում, ասում է X6-ի ռեկլամա։ Ես դրա մեջ իմ Աստծո ռեկլամն եմ տենում։ Ես դրա մեջ ռեկլամ եմ տեսնում իմ Աստծո օրհնության ռեկլամա, ինչ որ մենք X6-ի ռեկլամա տենում։ Գրուննա, որ ասում է դու փրկված ես, բայց դու բժշկված ես, ինչ գիտես, որ Աստծո կամքնա, որ բժշկվես։ Գրուննա, որ ասում է դու փրկված ես, բայց ինձ չի որ այդ անեցքը դուրս է եկել։ Ո՞վ է ասում, որ Հիսուսը անեցքը իր վրա վերցրեց, բա հլը սենց անեցքներ եկան քեզ կերան։ Դա գրուննա։ Գրուննա, սիրելիս, որ ասում է դու փրկված ես, բայց ո՞վ է ասում, որ դու հարուստ պիտի լինես։ Հիսուսն է ասում։ Հիսուսն է ասում։ Չէ, դու պիտի աղքատ լինես, գնջոտ լինես, գզգզած կեղտոտ մազերով լինես, որ սաղ նայեն վրիտ հոտից ասեն հավատացել է։ Իսկ այսօր մեր քաղաքում, գիտեք քանի անգամ են մեզ ասել, աշխարհիկ մարդիկ, ասում են, առաջ որ ասում ենք հավատացել, պատկերացնում ենք ինչ կան փնթի, տգետ, հիմար ու կեղտոտ մարդկա, իրանք կեղտոտի նկատի ունեմ, որ վրից հոտ է գալ, իրանք հավատացել են։ Ասում եմ, բայց հիմի ում տենում ենք, ասում եմ, դուք էլ եք հավատացյալ։ Ասում եմ, հիմի ինչքան նորմալ, գրագետ, ինչքան ոնց որ ուշք ու միտքը տեղը, ինչքան հարուստ մարդկա, իրանք են հավատացյալ։ Ասում եմ, հա, իրականում իրանք են հավատացյալ։ Իրականում հավատացյալը պիտի լինի խելացի, աչկաբաց, լավ հագնված, իր վրից պիտի մաքուր հոտ գա, ինքը պիտի լինի գրագետ։ Ոչ թե, եթե աշխարհի գիրք եք կարդում, դժոխք եք գնալու։ Եթե աշխարհի երաշտություն եք լսում, դժոխք եք գնալու։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը Պուշկին է կարդում, դժոխք է գնալու։ Ես Սևակ եմ սիրում, ես Թումանյան եմ սիրում, ահա Թումանյանը հոգևոր է, ինձ ասել են, որ Թումանյանը հավատացել է։ Սևակն էլ չի եղել, ես Սևակ եմ կարդում։ Հասկանում եք, սիրելիներ, սա ես չգիտեմ էդի որտեղից է եկել մեր եկեղեցին։ Ես չգիտեմ էդի ով է մցնում մեր եկեղեցի սուսմունքները։ Ես չգիտեմ, բայց հաստատ դա Աստծոս չի։ Կարող է կրոնից է։ Մի հատ փոքր դևիկ է նստած, մեկի ականջին շշնջում է, ինքն էլ շշնջում է։ Աշխարհի գերաշտությունը քեզ կտանի դժող։ Յանին քեզ կտանի դժող։ Շարլ Ազնավուր, որ լսում ես, ով է ասում։ Ով է ասել։ Ես չեմ խոսում հիմի ծանր ռոք լսենք, կամ չեմ խոսում մտնենք Արազի մուղամի տակ, եթե մեկը մուղամը լսում, թո լսի, այ մարդ, թո լսի, հասկանում եք, բայց ամեն մեկը ունի իրա, ոնց որ իրա լսելու, իրա ականջին հաճելին, ամեն, եկեք հավատքանանք, հալելույա։